Բարի օր, սիրելի ռադիոլսող, մենք ուղիղ եթերում ենք, խոսափողի մոտ Նազելի Օհանյանն է։ Տարեմուտի մեր վերջին հաղորդման շրջանակներում անցնող մշակութային տարին այսօր փորձելու ենք ամփոփել արվեստի քննադատ թարգմանիչ Նազարեթ Կարոյանի հետ։ Նազարեթին այս պահին ես սիրով ողջունում եմ մեր տաղավարում, շնորհակալություն Նազարեթ մեր հրավերը ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերի համար, մասամբ։ Նազարեթ, ձեր ողջ գործունեության ընթացքում գրեթե ամեն ջանք գործադրել եք, փորձել եք, աշխատել եք մշակութային դաշտում, այսպես ասած նոր մշակույթ տարածել, չհասունացած, թափթփված, անտարբերության մատնված դաշտը կարգավորել ու ինչ-որ նոր ստեղծարար ուղու վրա բերել այդ ամեն ինչը։ Սակայն այսօր այս պահին թվում է ամեն ինչ նորից զրոից սկսելու, նոր կետից սկսելու, հնա բանի առաջ ենք կանգնած, ամեն ինչ պիտի նոր կետից սկսենք։ Ինչ կարող եք ասել։ Այո, փորձել եմ այս անկախության տարիներին զբաղվել մշակույթը ներսից փոխելու, զարգացնելու խնդիրներով, եւ իրոք մենք այսօր կանգնած ենք ճամփաբաժանին։ Մենք ի վերջո չկարողացանք կարգի բերել մշակույթի բարձրագույն արտահայտությունը, որ քաղաքական մշակույթն է, եւ պետությունը որպես այդ քաղաքական մշակույթի բարձրագույն դրսևորում, եւ պիտի սկսենք թերևս նորից հիմքերից։ Պարզապես տեսական բան եմ ասում, որպեսզի ինչ որ բան կարողանա սկսել, նախ պիտի ներքին հանդարտություն լինի, խաղաղություն լինի, ինչը որ այս պահին այդպես չէ։ Այս պահին մենք կրում ենք տրավմա, վիշտը, փորձում ենք այն տաք և սար ցնցուղը, որ մի տարվա ընթացքում, գուցե սար և տաք ցնցուղը, որ մի տարվա ընթացքում մեր հասարակությունը և մարդկությունը ընդհանրապես ընդունեց ուշքի գալ և ապրել, մի տեսակ վերապրել, կրել են վիշտը, որի մեջ այսօր հասարակությունը գտնվում է, երևի թե նորի մասին հնարավոր կլինի խոսել, երբ որ մի փոքր, եթե այդպիսի հնարավորություն մեզ տրվի, որտև իրադարձությունները անհասկանալի ձևերով են զարգանում։ Հիշում եմ մեր զրույցներից մեկում ասացիք, որ երբ մարդ դեպրեսիայի մեջ է ու հանկարծ լուծում է գտնում, այդ լուծումը ոչ այլ ինչ է, եթե ոչ արվեստի գործ, ստեղծագործություն։ Հիմա մեր ստեղծագործական ներուժը առաջնահերթ ինչին պիտի ուղված լինի ըստ ձեզ այս պահին։ Այն ամենով հանդերձ, ինչ ասացի, որ մենք պիտի կրենք մեր վիշտը, մինչև վերջ ամպենք այդ դառնության բաժակը և կրենք այդ վիշտը, այնուամենայնիվ նաև խոսակցություններ, քննարկումներ են գնում, ինչպես դուրս գալ, և նախ և առաջ մարդ են փնտրում, փորձում են տեսնել անհատներ, ովքեր, որ հեղինակավոր են, հեղինակություն ունեն, որոնց կարծիքը, որ ձևավորում է հանրային կարծիք, և չեն գտնում, այդ տեսակի մարդիկ չեն գտնում։ Ինչն է պատճառը, որ մենք չեն գտնում, չունենք հեղինակություններ։ Այնպես չի, որ մենք չունենք մտածող անհատներ, այնպես չի, որ մենք չունենք խորը մտածող անհատներ։ Բանը նրանում է, որ միտքը, նույնիսկ եթե կարող է առաջանալ մեկ անհատի մեջ, հեղինակությունը հասարակությունն է ձևավորում։ Հեղինակությունը հասարակական կոլեկտիվ աշխատանքի արդյունք է։ Արդյունքը նրա, երբ որ ինչ-որ մեկը ինչ-որ մի բան է ասում, այդ ասվածը ոչ միայն հնչեցվում է բարձր, լսելի դարձնելու համար, այլև
ենթարկվում է քննարկումների, այնպիսի քննարկումների, որի արդյունքում այդ բարձրաձայնված մտքի մեջ առողջ հատիկներ է որոնվում, հատիկներ, որ հետո հանրությունը, հասարակությունը պիտի սեփականացնի իրեն, իրեն դարձնի։ Մենք չենք կարողանում այս տեսակի կոլեկտիվ աշխատանք կատարել։ Ինչի պատճառով մենք այսօր չունենք հեղինակություններ, ում խոսքը որ կարող է լինել ճանապարհ բացող, ճանապարհ ցույց տվող։ Սխալ կամ ճիշտ, դա չի կարևոր նույնիսկ։ Այլ պարզապես մի խոսք, որ ինչ որ մի ճանապարհ է ցույց տալիս։ Մեր նախորդ զրույցներից դուք ասում եք, որ ամեն ինչն է մշակույթ, առհասարակ համագործակցությունը, շփումը, կամ առհասարակ ամեն ինչը շուրջդ ինչ կա, ամեն ինչ մշակույթ է, և այսօրվա համար ես նկատում եմ, որ ամենակարևոր բանը, որ մենք պիտի փորձենք անել, վերլուծելու, քննարկելու, քննադատելու կարողությունն է, ինչ որ դաշտում չկա, այսինքն ինչպես անել, որ գոնե այդ մշակույթը մեզ մոտ փորձենք զարգացնել։ Տեսեք, ինչպես է, այսպես ասենք, վերլուծելու, քննարկելու, քննադատելու, մեկնաբանելու, գնահատելու աշխատանքը իրականացվում։ Մենք ամբողջ թափով, մեր ամբողջ ուժով փորձում ենք գրոհել, քննարկել վատը։ Մենք փորձում ենք վերացնել վատը։ Եվ այդ մեր պայքարի արդյունքում, երբ մենք հասնում ենք վատի վերացմանը, մենք լավ արդյունք չենք հասնում, որտև այդ վատը փոխարում ենք մեկ ուրիշ վատով։ Խնդիրն ինչ է, որ առաջնային նպատակը որևէ քննարկման, քննադատության պետք է վերա թիրախավորվի։ Այսինքն, որը պիտի լինի քննադատության նպատակը, որ լավը բարձրացնի։ Այսինքն, որ մեր հասարակությունը լավին անդրադառնալու, լավը պաշտպանելու, լավը բարձրացնելու փոխարեն, այն ինչ որ անում է, նախ և առաջ անում է վատի վրա հարձակվելու, արդյունքում այն վատը, որ ենթադրենք դա լկտիությունն է, ամբարտավանությունն է, սանդարձակությունն է, օլիգարխիական, փոխարինում ենք ստով, փոխարինում ենք ցինիզմով, փոխարինում ենք մեծամտությամբ։ Ինչու? Որովհետև չենք բարձրացրել լավը, չենք աջակցել լավին, ոչ միայն չենք աջակցել, այլև լավը զոհաբերել ենք, որպիսի հաղթանակ տանենք վատի նկատմամբ։ Այ մեր հայոյաբանությունը տեսակետից լավ է ներկայացնում խնդիրը։ Կենտրոնական առանցքային հայոյանքներից մեկը, որը այնուամենայնիվ զերծ է մնում, պահում է ծնող հայոյելու արգելքը, այն փոխարինում է լավը հայոյելով։ Այո։ Տեսեք, ուրեմն, լավը մենք օգտագործում ենք, գործիքայնացնում ենք, որպիսի զոհաբերում ենք ի վերջո, որպիսի հաղթանակ տանենք վատի նկատմամբ։ Արդյունքում մենք չենք ունենում լավին աջակցելու, լավը բարձրացնելու, զատելու, բարձրացնելու, ինչն էլ որ պիտի դառնար մեր զարգացման հիմք։ Այսինքն, մենք գնահատական արտադրելու մեջ մեթոդաբանական սխալ ունենք։ Մեր հասարակությունը չի կարողանում գնահատականներ արտադրել։ Ինչն է պատճառը։ Պատճառը նրանում է, որ գնահատականը ինքը իսկապես մեկ մարդու կարծիք չէ։ Գնահատականը դա հասարակական կարծիք է։ Հասարակական կարծիքը ձևավորելու համար գործիքներ են լինում։ Այդ գործիքները սովորաբար կոլեկտիվ աշխատանքն է մի կողմից, և են կառույցները, որի մեջ ներգրավված են այդ կոլեկտիվները։
Այսինքն խնդիրը հաստատություններն են։ Մենք չենք կարողանում տեր կանգնել մեր իսկ ստեղծած հաստատությունների, բարձրացնել մեր այն հաստատությունները, որոնք որ կարող են գնահատականներ արտադրել, ստեղծել ստանդարտներ, ստեղծել չափանիշներ, ինչը կարող է ուղեցույց լինի հասարակության մեջ, հասարակական կյանքը կազմակերպելու տեսակետից։ Փաստորեն 30 տարի մենք ոչ մի քայլ չենք արել այդ ուղությամբ։ 30 տարի մենք փորձել ենք կառուցել մեր մշակույթի բարձրագույն դրսևորումը, ինչն է քաղաքական համակարգ եւ պետություն։ Ինչ ձևերով։ Հիշենք 96 թվական, 98 թվական, 99 թվական, 2008 թվական, 2000, այսինքն ճանապարհը հեղափոխական է եղել, երբ որ տեղի չունենում ընտրական մեխանիզմների երբ որ ընտրական մեխանիզմները չեն ձևավորվում եւ չեն գործում, տեղի ունենում փոխանցում, փոփոխություն հեղափոխական ճանապարհով, ինչը որ գլխի վայր շրջում է իրադրությունը, ոչ թե պայմանները ստեղծում զարգացման, էվոլյուցիոն զարգացման, գլխի վայր շրջում է նոր դասավորություն ստեղծում հասարակական քաղաքական ուժերի, թեմաների, այդպես ասենք, դիսկուրսների, ինչը որ չենք հասցնում գոնե նախնական դասավորման բերել։ Այսօր, երբ մենք եկել ենք այս կետի վրա ենք կանգնել, մեզ համար ամենակարևոր արժեքը ոչ թե ինչպիսին լինելն է, այլ ուղակի լինելն է։ Այսօր հիմա մենք այդ կետի վրա ենք, ու այդ լինելու հետ կապված ես կուզեի մի փոքր ձևակերպում անենք, թե ինչ դեր ունի այստեղ եւ ինչ անելիք ունի այստեղ մշակույթը կամ արվեստը ավելի կոնկրետ։ Տեսեք, մեր խնդիրը քաղաքական է, քաղաքական ճգնաժամ ենք ապրում, երևի շուտով նաեւ խորը տնտեսական կլինի այդ ճգնաժամը, ապրում ենք հոգեբանական ճգնաժամ, հաղորդակցական ճգնաժամ, բայց երևացող մասով քաղաքական է, մեզ կարծես թե այն քաղաքական թիմը, որ եկավ 2.5 տարի առաջ, հասցրեց ինչ-որ մի վիճակի, որը որ վիճակի նման չի, պիտի դուրս գանք այդտեղից, արվեստի հետ կապված, ես ուզում եմ մի փոքր խոսել մոտեցումների, կեցվածքների, պրակտիկաների տարբերության մասին, հա, մի կողմից քաղաքականի, մի կողմից արվեստայինի, մի կողմից քաղաքականության, մի կողմից արվեստի։ Մարտ ամսին, երբ որ համավարակը ներթափանցեց Հայաստան եւ մենք ամբողջ ամիս, երկու ամիս այդպես խորը, կարելի ասել կատարյալ մեկուսացման մեջ էինք, աշխարհը մեր առջև բացվում էր երկու պատուհանից, մեկը համակարգիչն էր, մյուսը կոտան պատուհանը, կոտան պատուհանից տեսնում էիր այդպես բնության շարժումը, կենդանիների շարժումը, համակարգչի մեջ սինթեզված պատուհանից սինթեզված պատկերներ, որ չգիտես որտեղ են, ինչ պատկերներ են, արդյոք դա հայացքի արտահայտություն է, թե մեքենայի աշխատանքի։ Եվ եթե դու ունես պատիտ վրա կա նկար, դու տեսնում ես մի նկար, տեսնում ես այդ նկարը, որը ինչ-որ մի քարացածություն ունի, ինչ-որ մի արտահարացած արտահայտություն է, ինչ-որ մի ժեստի, գուցե գաղափարի, գուցե պատկերի, բայց նախ եւ առաջ ժեստի, մի ժեստ, որը որ ուրիշի ժեստ է, ուրիշի արվածն է։ Դու այդ նկարով, այդ արվեստի գործով միանում ես ուրիշի ժեստի հետ, ուրիշի մտքերի հետ, ուրիշի պատկերացումների հետ, ուրիշի ապրումների հետ, զգացմունքների հետ, դու ուրիշի հետ ես հարաբերվում։ Քաղաքականության մեջ ուրիշը նրա համար է, որպեսզի հակադրվես,
ուրիշը քո թշնամին է, ուրիշը քո բարեկամը չի։ Այդ պատճառով քաղաքական պրակտիկաները գալիս են, եթե նույնիսկ այդ ուրիշը չկա, գեներացնելու այդ տեսակի ուրիշ, որպիսի այդ ուրիշի դեմ պայքարու և ձեռք բերած հաղթանակու արտադրեն իրենց սուբյեկտայնությունը։ Խնդիրը այստեղ է։ Նույնիսկ եթե քաղաքականությունը իբրև տեսություն, իր, այսինքն իր բարձրագույն արտահայտության մեջ նույնանում է արվեստի հետ, ոնց որ Ռանսիերն ասում, քաղաքականությունը դա իրար հետ ապրելու արվեստն է, քաղաքը դա միմյանց իրար հետ ապրելու արվեստն է, պրակտիկաների մեջ, քաղաքական պրակտիկաների մեջ քաղաքականությունը նախ եւ առաջ փնտրում է թշնամի, փնտրում է թշնամի, գտնում է թշնամի եւ հաղթանակ է փորձում տոնել նրա նկատմամբ։ Մենք այսօրվա վիճակում ամբողջովին, երբ որ ապրում ենք այս աղետը, դեռևս շարունակվում է քաղաքական մերկ, դատարկ, այդպես կարելի ասել դիվային մեքենայի աշխատանքը, ուրիշ գտնելու, այո, եւ ուրիշին ոչնչացնելու ամեն գնով։ Այդ տեսակետից արվեստը, արվեստագետների դերը շատ կարևոր է։ Իրենք են, որ ուրիշներին միացնում են իրար, ուրիշը դարձնում են մասը համայնքի, մասը հասարակության։ Տեսեք, ուրիշի եւ մերի այդ հարաբերության խնդիրը ինչու՞ն է կայանում, որ մենք ոչնչացնում ենք մեր միջի ուրիշը, այն աստիճան ենք ոչնչացնում, որ ինքներս ենք մեզ համարում ուրիշ։ Մինչդեռ մեր միջի ուրիշը մեր խորությունն է, մեր հարստությունն է։ Արվեստը եւ արվեստագետները այսօր, եթե քաղաքական պրակտիկաները, քաղաքականությունը, քաղաքական գործիչները, քաղաքական կազմակերպությունները ի վիճակի չեն ձևավորելու այդ նոր միությունը, միասնությունը, որի մեջ կա այդ ուրիշը, այդ բազմազանությունը, այլը, ուրեմն գոնե արվեստը ինչ որ ձևով պիտի փոխարիներ դրան, որպեսզի մարդկանց միավորի ինչ որ գաղափարի շուրջ, ինչ որ ապրումի շուրջ, ինչ որ ժեստի շուրջ։ Ես կարծում եմ, որ հեռանկարը, հեռանկար տեսնելը կապված է ինչ որ մի բանի շուրջ համաձայնվելու հետ, կապ չունի այդ համաձայնությունը։ Ես կարող եմ այդպես ծայրահեղ բաներ ասել, ենթադրենք մենք համաձայնվում ենք բոլորով գաղթել Հայաստանից, Հայաստանը դատարկել։ Եթե մենք բոլորով համաձայն ենք, ուրեմն դա այն է, ինչ որ մեզ այսօր պակասում է։ Բայց այդ տեսակի գաղափարներ մեր քաղաքական դաշտը չի կարողանում գեներացնել։ Դուք միասնականության մասին եք խոսում։ Ես խոսում եմ միասին ապրելու մասին, գտնելու միասին ապրելու ձևեր, որը եթե այդ տեսիլը, այդ ուղենիշը այնպիսին է, որ մեզ բարձրացնում է, տանում է առաջընթացի ճանապարով, ուրեմն դա այն ուղենիշն է, որ մեզ պետք է, բայց դա պետք է ձևակերպել, բայց դրան հասնելու համար միայն հնարավոր է հասնել դրան, եթե մենք համաձայնենք շարունակել ապրել Հայաստանում։ Տեսեք, խնդիրն ինչ է։ Այն մեր հասարակության, այդպես ասենք, հիվանդություններից մեկը, կամ մեր ժողովրդի, այդպես ասենք, մենք չենք կարող ապրել իրարից հեռու, անհնար է։ Մենք միշտ ուզում ենք, որ մեր կողքին լինի մեկ ուրիշ հայ, ասենք, բայց մենք միևնույն ժամանակ չենք կարողանում միասին ապրել, մենք չենք կարողանում միասին ձևակերպել, լինենք կողքի, բայց ապրենք առանձին։ Այս մոտիկությունը եւ հեռավորությունը մի տեսակ բևեռացում է ստեղծում մեր մեջ եւ թույլ չի տալիս, որպեսզի մենք մի տեսակ նորոգվենք, արդիականանանք։
Իսկ առհասարակ մեր մշակույթի դաշտում արվեստագետների մեջ կա այդ միասնականությունը ձեր ասած, այսինքն այդ հաղորդակցման գոնը։ Ցավոք սրտի մեր արվեստագետները իրենք իրենց հեղինակությունը գործածեն, որպիսի արվեստի տեսանկյունից այն իմաստով, ինչ իմաստով որ արվեստը բնութագրեցի, մի բանի տեսանկյունից, որ մարդկանց միացնում է, այդ տեսանկյունից դիտարկեն, ներքաշվում են քաղաքական բաների մեջ, պրակտիկաների մեջ, բաժանումների մեջ և մասնակից են դառնում այդ բաժանումների։ Եվ իրենց հեղինակությունը իսպաս են դնում քաղաքական պրակտիկաների, քաղաքական ուժերի, որոնք որ մեղմ ասած կասկածելի այդպես արժեք, արժանիքներ ունեն։ Սա ինձ իհարկե վշտացնում է, որտև փոխանակ մեր արվեստագետները ձգեն իրենց հետ, չկորցնելով իրենց կապը հասարակությունից, մարդկանցից, այնուամենայնիվ փորձեն ձգել բարձրացնել մի ուրիշ բան, ուրիշ տեղ հասցնել մարդկանց պատկերացումները, իրենք են ուրեմն նետվում այդ ցեխոտ վիճակի մեջ և այլևս չտարբերվում ուրիշներից, այն ուրիշներից, որոնք որ գեներացնում են միայն այդպես ատելություն ու թշնամանք։ Ուրեմն մեր հույսը մնում է ինչ-որ նորից անհատների վրա, մեկ մարդու վրա, որը կփորձի այսպես համարձակություն գտնել և քաղաքական նոր լեզու առաջարկել, ինչ-որ և նոր մշակույթ ներմուծել, չգիտեմ։ Պարադոքսը կայանում է նրանում, որ գլոբալ իմաստով այսօր անհատները, հեղինակավոր անհատների ժամանակը կամ հերոսների ժամանակը չի, որքան էլ որ կան այդպես անուններ հռչակավոր, այն ամենայնիվ անհատների և հերոսների ժամանակը չի, այլ կոլեկտիվ ջանքի, կոլեկտիվ աշխատանքի, այդպես ասենք, բրենդների, որոնք որ կոլեկտիվ աշխատանքի արդյունք է։ Մենք չունենք, մենք, բայց դա նշանակում է բարձր գիտակցություն, մենք չունենք բարձր գիտակցություն, չունենք այդպես մշակույթ, սովորական կյանքի, առօրյա կյանքի մշակույթից սկսած, մինչև բարձր քաղաքական մշակույթ մենք չունենք, այդ պատճառով մեզ պահանջվում են անհատներ, իսկ անհատներ մենք, ինչպես արդեն ասացի, հեղինակավոր մարդիկ, մենք չենք կարողանում ստեղծել, որովհետև չենք կարողանում լավը բարձրացնել և անընդհատ տարված ենք գրոհելով վատը, ոչնչացնելով վատը, հույս ունենալով, որ եթե վատը ոչնչանա, լավը ինքն իրեն կբարձրանա, այդպես չի լինում, լավը երբեք, արժեքավորը երբեք ինքն իրեն չի բարձրանում, արժեքավորը բարձրանալու համար կոլեկտիվ աշխատանք է պահանջվում։ Նազայդ, մենք այս օրերին շատ ենք խոսում, քննադատում, մենակ վատի շուրջ է մեր հայացքը ուղված, կարող ենք ուղակի մի քանի օրինակ բերել, ասենք հենց թեկուզ այս հաղորդման մակարդակում, ասենք օրինակ սա լավն է, մենք ինչի այս լավը չենք կարողանում բարձրացնել, ինչի այս մասին չենք խոսում, ինչի սրա վրա չենք ավելացնում։ Հաղորդման մակարդակով, եթե ասենք, վերնատուն, հա, այն, որ վերնատունը գնալով ավելի ու ավելի տեսանելի է դառնում։ Չէ, հաղորդման շրջանակներում նկատի չունեի, որ դուք լավ։ Ոչ, շրջանակը թողնում ենք, բովանդակություններից չենք խոսում, մեր պրոբլեմը կայանում է դրանում, որ մենք բովանդակություններից ենք խոսում, էությունների ձուտ։ Մենք պիտի խոսենք կառուցվածքների մասին, համակարգերի մասին, վերնատունը իբրև կառուցվածք, իբրև ծրագիր, որ կարողանում է իր մեջ տեղ տալ այնպիսի դիսկուրսներ, այնպիսի մարդկանց, որոնց հայացքները չի կարելի ասել, թե տիրապետող են, գուցե լուսանցքային են, մտածող մարդիկ, բայց որոնց հայացքները իշխող չեն, այս աշխատանքը շատ կարևոր աշխատանք է։ Եվ դուք ձեր կոլեկտիվը իր կողմից իր նպաստն է բերում դրան, ստեղծելու համար
այն չափանիշը, այն ստանդարտը, գնահատման այն մեխանիզմը, այն մեթոդները, որի խնդրահարույց լինելու մասին մեր խոսակցության սկզբում անդրադարձա։ Իհարկե, լավը վատից տարբերելու համար նախ պետք է շարքի մեջ դնել։ Երկրորդը պետք է դնել կապակցել խնդիրների հետ, անհրաժեշտությունների հետ, տեսլականի հետ, այն ուղենիշի հետ, հասարակական կյանքի, որին պիտի հասնենք, միշտ պիտի հարաբերվի դրա հետ, այսինքն քննադատությունը որպես այդպիսին ինքը լուսավորության դարաշրջանի գործիք է։ Իբրև քննադատություն, իբրև գրական պրակտիկա, քննադատություն, իբրև խոսակցական պրակտիկա, քննադատություն, իբրև արարողական արարքի պրակտիկա, ինքը լուսավորության դարաշրջանից եկող գործիք է, որը արդյունը այդպես նախապատրաստող գործիք է, և ինքը միշտ կապված է առաջընթացի հետ։ Ինքը գործածվում է իբրև առաջընթացը պաստող գործիք։ Դրա համար մենք պիտի սահմանենք ուղենիշը, պիտի սահմանենք օրինակը, նկարագրենք, և այն ինչ որ ուզում ենք գնահատել, պիտի գնահատենք հարաբերության մեջ դնելով այդ նպատակի հետ։ Մեր ձեռքի տակ եղած օրինակները այլ կերպ չենք կարող գնահատել, եթե մենք չունենք չափանիշ։ Չափանիշը պիտի ստեղծենք, թեկուզ պայմանական, այսպես մեր մտքի ցնորքը կարող է լինել այդ չափանիշը, և մեր բոլոր քայլերը, մեր բոլոր ժեստերը դնենք հարաբերության մեջ, թե ինչ ուղղվածություն ունի մեր ժեստը այդ օրինակելի նմուշի նկատմամբ կամ այն երջանիկ կայարանի նկատմամբ, որտեղ ուզում ենք գնալ, ուր ուզում ենք գնալ։ Պիտի ձևակերպենք ինչ ենք ուզում, ունենանք տեսլական ու դրան ուղված լինի մեր բոլոր ջանքերն ու աշխատանքը։ Բայց մինչև տեսլականը մենք հիմա, մենք իրոք մենք պիտի կարողանանք կրել մարդավայել, ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ մենք չենք ճանաչում մեր արժեքները, նույնիսկ մեր ժողովրդի ձևավորած արժեքները, իրականում չենք ճանաչում, և ամեն օրը ոտնատակ ենք տալիս, առանց գիտակցելու, որ դրանք մեր արժեքներն են։ Խնդիրներից մեկը բացահայտելն է նաև մեր ժողովրդի իրական արժեքները, որոնք համաշխարհային նշանակություն ունեն, նույնիսկ եթե չեն տարածվել։ Ես արժեք ասելով նկատի չունեմ անհատական ժեստերը, ես նկատի ունեմ բոլոր անհատական ժեստերի բերած հանրագումարը, ասենք անհանդուրժողականությունը անարդարության նկատմամբ, դա արժանիք է մեր ժողովրդի, մեր ժողովրդի արժանիք է համբերատարությունը, արժանիք է մեր ժողովրդի համար, արժանիք է ջերմությունը, որ մենք պատրաստ ենք կիսվել մեր հարազատների հետ։ Այո, ինչը որ պիտի մեր ուշադրության կենտրոնում լինի այս օրերին հատկապես։ Շնորհակալություն Նազարեթ մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Ես ռադիոլուսողին հիշեցնեմ, որ զրուցակիցս արվեստի քննադատ թարգմանիչ Նազարեթ Կարոյանն էր, զրույցը վարեց Նազել Իոհանյանը։ Մինչ հանդիպում։